Կոտայք մարզային հեռուստաընկերությունը սիրով իր աշխատանքը վերսկսում է Բարի լույս տաղավարից, Բարի լույս է մաղթում բոլոր բոլորիդ, որ միացել եք մեզ եւ իհարկե դիտում եք Բարի լույս ծրագիրը։ Ես Երվան Մարյան եմ, սիրով աշխատում եմ ձեզ համար, որպեսզի դուք լինեք երջանիկ եւ իհարկե ձեր առավոտները սկսեք դրական տրամադրությամբ։ Այսօր մայիսի 22-ն է եւ օրը 2-7-ի բոլորիդ մաղթում եմ խաղաղ աշխատանքային օր ու խաղաղ աշխատանքային շաբաթ։ Եվ իհարկե ուզում եմ շնորհավորել բոլոր բոլորին, ովքեր ծնվել են հենց մայիսի 22-ին, այսօրվա մեր հոբելյարներին ասում ենք շնորհավոր, եւ իհարկե մեր եթերից անպայման մենք շնորհավորում ենք յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր հոբելյարին եւ իհարկե մաղթում քաջ առողջություն եւ որ ամենակարևորը ապրեք խաղաղ երկնքի ներքո։ Եվ իհարկե առանձնացված ծննդյան տոներից մենք այսօր հիշատակել ենք եւս երկու մեր հայազգի հերոսներից 1939 թվականի մայիսի 22-ին Թիֆլիսում է ծնվել հայազգի ռազմական գործիչ, Հայաստանի զինված ուժերի գեներալ-մայոր, Արցախյան ազատամարտի մասնակից, Հայաստանի պաշտպանության նախկին փոխնախարար, Հայաստանի ազգային հերոս, Արցախի հերոս Արկադի Հովանեսի տեր Թադևոսյանը, նույն ինքը կոմանդոսը։ 92 թվականի մայիսին ակտիվ մասնակցություն է ունեցել Շուշի քաղաքի ազատագրման ռազմագործողության աշխատանքներին։ Իհարկե կոմանդոսի ավանդը մեծ է Շուշի ազատագրման գործում եւ այս պահին մեզ եւս պետք են կոմանդոսներ, հարգելի հեռուստատող, բոլորս էլ քաջ գիտակցում ենք պահի իրավիճակի դրությունը եւ իհարկե բոլորս էլ ցանկանում ենք, որ ունենանք եւ իհարկե մեր հայոց մայրերը ծնեն կոմանդոսներ, նրան նման խիզախ զավակներ։ Եւ 1924 թվականի մայիսի 22-ին Փարիզում է ծնվել ֆրանսիայի նշանավոր երգիչ, շանսոնիե, երգահան, բանաստեղծ, գրող, կինոդերասան եւ հասարակական գործիչ Շարլ Ազնավուրը, իրական անունը Վաղինակ Միքայելի Ազնավուրյան։ Իր երաժշտական կարիերայի ընթացքում, սկսած 1940 թվականից, նա ձայնագրել է մոտ 1200 երգ տարբեր լեզուներով՝ ֆրանսերեն, անգլերեն, իտալերեն, իսպաներեն, գերմաներեն, հայերեն, ռուսերեն, նեապոլիտաներեն։ Նա հեղինակել եւ համահեղինակել է ավելի քան 1000 ստեղծագործություն եւ իր այլ երաժիշների համար։ Նա ֆրանսալեզու ամենահայտնի երգիչներից մեկն է։ Չմոռանալով արվեստի մասին, նա 1995 թվականից սկսած Հայաստանը ներկայացրել է բազմաթիվ միջազգային դիվանագիտական ատյաններում։ 2008 թվականին Ազնավուրը ստացել է Հայաստանի քաղաքացիություն, 2009 թվականի մայիսից Շվեցարիայում Հայաստանի դեսպաններ ու Ժնևի ՄԱԿ-ի գրասենյակում եւ այլ միջազգային կազմակերպություններում Հայաստանի մշտական ներկայացուցիչը։ Շնորհավորում ենք նրանց երկնային ծնունդը եւս, նրանք այսօր են ծնվել, մեր հայազգի պարծանքները մայիսի 22-ին են ծնվել։ Շատ ու շատ մարդիկ կան, ովքեր ծնվել են մայիսի 22-ին, եւս մեկ անգամ շնորհավորում ենք նրանց, հարգելի հեռուստադիտող, եւ մենք պարծենում ենք, այո, որ ունեցել ենք Շարլ Ազնավուր եւ ունեցել ենք կոմանդոս։ Եվ քո առողջություն էջում մենք այսօր կխոսենք կիտրոնի օգտակարության մասին։ Այս մրգի արևային դեղնությունը եւ երկարոտ ձևը անխուսափելիորեն գրավում է ուշադրությունը շատ մարդկանց, նրա մասին հիշողությունը ստիպում է ծամածրվել եւ զգալ թքարտադրությունը։ Ցրտերի գալով եւ շնչառական հիվանդությունների տարածումով այդ մրգի պահանջարկը մեծանում է մի քանի անգամ։ Գուշակեցիք, մեր պատմության հերոսը լիմոնն է, ամենահայտնի եւ օգտակար ցիտրուսներից մեկը, որն ունի շատ օգտակար հատկություններ։ Լիմոնի օգուտը նրա մեջ պարունակող նյութերի շնորհիվ է, ինչպիսիք են օրգանական թթուները, շաքարոիդներ, C վիտամիններ, BPA խմբերը, պեկտին, նաեւ կալիումի աղ, կալցիում, երկաթ, մագնիում, ֆոսֆոր։ Լիմոնի կեղևը պարունակում է եթերային յուղ, որը հաճելի հոտից բացի ունի օգտակար հատկություններ։ Ինչով է օգտակար լիմոնը։ Վիտամին C-ի բարձր պարունակությունը օժտում է լիմոնին իմունիտետ բարձրացնող եւ պաշտպանողական հատկություններով, որոնք դուրս են բերում ազատ ռադիկալները, կանխում վաղ ծերանալը, համալրում էներգիայի պաշարները, առանձնացնում խոլեստերինը եւ հանում այն օրգանիզմից։ Լիմոնը ունի լայն հականեխիչ ազդեցություն, սպանում է վնասակար բակտերիաները, կանխում է հյուսվածների նեխումը, նրան շատ օգտագործում են շնչառական ուղիների վրա ազդող շնչառական վիրուսային հիվանդություններ բուժելուց։ Մրսածության դեպքում ավելի շատ երևում է լիմոնով թեյի օգուտը։ Օգտագործելով տաք լիմոնով թեյ, հիվանդը ոչ միայն համալրում է վիտամինների պաշարը, այլ նաև նպաստում է մարմնի ջերմաստիճանի կարգավորմանը, շնորհիվ լիմոնի պոտոգոնային հատկությունների։ Անգնահատելի է լիմոնի օգուտը կորիակավոր ցանի բուժման, նաև արևային այրումների, միջատների, կծածների դեմ։ Ավելացնելով լիմոնի հյութ դեմքի դիմակներում կարելի է անհամեմատ բարելավել դեմքի գույնը, սպիտակեցնել մաշկը, նաև դա շատ լավ պրոֆիլակտիկ միջոց է մաշկի ծերացման համար։
Կալիումի բարձր պարունակությունը լիմոնում օգնում է ամրացնել սրտի մկանները, լավ անդրադառնում է գլխուղեղի և նյարդային համակարգի աշխատանքի վրա։ Լիմոնի բաղադրության մեջ մտնող կալցիումն օգնում է ամրացնել եղունգները, ատամները, ոսկորները, մագնեզիումի հետ միասին փոխում է արյան բաղադրությունը, դարձնում է այն ավելի խիտ, ավելի մաքուր, մեծ դեր է տանում ալյումինի ձևավորման մեջ։ Լիմոնը օգուտ է տալիս նաև մարսողական համակարգին, այն բարելավում է լյարդի աշխատանքը, օգնում է նրա ферմենների արտադրությանը, նաև հեղուկացնում է մաղձը։ Լայնորեն հայտնի լիմոնի անտիտոքսիկ և մակրո գործողությունները, այն օգնում է օրգանիզմից հանել տարբեր տոքսիններ, նաև մեզային թթուն։ Լիմոնը հաջող օգնում է դիսպեպտիկ երևույթների ժամանակ, անգնահատելի է նաև նրա օգուտը փորկապի ժամանակ։ Լիմոնն իր օգտակար հատկությունները ցույց է տալիս այնպիսի հիվանդությունների բուժման ժամանակ, ինչպիսիք են ռևմատիզմը, պոդագրան, ռախիտը, տուբերկուլյոզը, խոլերան, մալարիան։ Լիմոնային թթուն գլխավոր օգտակար բաղադրիչը օգնում է քարերի քայքայման լիարդում։ Լիմոնով թեյի օգտակարությունն ոչ միայն նրա միզամուղ հատկություններն է եւ այն, որ նա օգնում է օրգանիզմը մաքրել շլակներից եւ տոքսիններից, այլ նաեւ նրա կազդուրիչ հատկություններն են։ Առավոտյան մի բաժակ թեյը լիմոնի կտորով ձեզ կապահովի աշխուժություն ամբողջ օրը։ Եվ իհարկե հարգելի հեռուստատող, լիմոնի վատ կողմերի մասին։ Թթուները, որոնք պարունակում են այդ մրգում, միաժամանակ նրա եւ օգտակարությունն է եւ վնասակարությունը։ Ստամոքսային խոցերով մարդկանց արգելված է լիմոնը, որովհետեւ կարող է առաջացնել այրուցք, սպազմեր եւ ցավեր։ Ստոմատոլոգիայում նաև լայնորեն նշում են լիմոնի օգտակարությունը եւ վնասակարությունը։ Մի կողմից լիմոնը շատ լավ պրոֆիլակտիկ միջոց է լնդերի արնահոզության դեմ, օգնում է նրանց ամրանալուն, սպիտակեցնում է ատամները եւ ազատում է նրանց կարիեսից, բայց մյուս կողմից թթուները պարունակող լիմոնում կարող են ջարդել ատամի էմալը։ Այդ իսկ պատճառով ցիտրուս օգտագործելուց հետո անպայման պետք է լվալ ատամները վերականգնող ատամի մածուկով և օգտագործել փափուկ խոզանակ։ Ահա այսպիսին է լիմոնի զարմանահրաշ ու հետաքրքիր պատմությունը իր օգտակար և վնասակար հատկություններով, հարգելի հեռուստատեսող, եղեք առողջ և իհարկե հաճախ օգտագործեք լիմոն, նույն ինքը կիտրոն։ Եվ իհարկե այս պահին առաջարկում եմ վայելել Մեծն Շանսոնիե ֆրանսահայ երգիչ Շառլ Ազնավուրի կատարումներից մեկը, որից հետո վերադառնալ և դիմավորել մեր այսօրվա հյուրին գնացինք։ Վայելեցինք հարգելի հեռուստատեսող Շառլ Ազնավուրի կատարումներից մեկը, մեր սերունդը և իհարկե մեզանից հետո սերունդները ևս պետք է հիշեն Մեծն Շանսոնիեին, նրա կատարած գործերին ու նրա թողած մշակութային արժեքներին։ Եվ իհարկե այս պահին ուզում եմ ձեզ ներկայացնել մեր այսօրվա հյուրին, հայ և ռուս ժողովրդների բարեկամության թանգարան տնօրեն Ժորա Հակոբյանն է իմ հյուրը։ Բարի լույս Ժորա ջան։ Բարի լույս։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ, շնորհակալություն հրավերի համար։ Ձեզ եւս շնորհակալություն հրավերը չմերժելու համար, եւ իհարկե մեր այսօրվա հանդիպումը ինքնանպատակ չէ, եւ քանի որ մայիսի 18-ը նշվեց թանգարանների միջազգային օր, եւ իհարկե մայիսի 20-ը թանգարանների համաեվրոպական օր, եւ դուք եւս անմասն չմնացիք ու տոնեցիք այդ օնը, ուզում եմ խոսենք հենց թանգարանից, հայ եւ ռուս ժողովրդների բարեկամության թանգարանի հիմնադրումից, ստեղծումից, գաղափարից, որ թվականին այն հիմնադրվեց եւ կյանքի կոչվեց, ու այսօր դուք ներկայանում եք հայ եւ ռուս ժողովրդների բարեկամության թանգարան որպես։ Այո, իհարկե, սիրով, գաղտնիք չի, որ ամեն տարի մայիսի 18-ին նշվում է թանգարանների միջազգային օրը, եւ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը հավուր պատշաճի այս միջազգային տոնը կազմակերպելու համար ջանք չի խնայում, եռան չի խնայում, եւ մենք էլ, մեր թանգարանն էլ, որը պատկանում է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը, բնականաբար չէր կարող այս ամեն ինչի կողքով անցնել։ Եվ օրվա խորհրդին համահունչ կազմակերպում են մի շարք միջոցառումներ տարբեր թանգարաններում, մասնավորապես մեզ մոտ այս տարի մայիսի 18-ին կազմակերպվել էր Զոհրաբ Ըրքոյանի, լուսանկարիչ Զոհրաբ Ըրքոյանի ցուցադրությունը, ֆոտո ցուցադրությունը, որը խորհրդանշականորեն մեզ համար, հայերիս համար երկակի նշանակություն ուներ։ Դեռևս 1992 թվականի մայիսի 18-ին հայկական հայ զինվորները ազատագրել էին
Քաշաթաղի, Արցախի Քաշաթաղի շրջանը եւ այսօրվա Լաչինի ճանապարհն էին բացել, որով Արցախի Արցախը մայր Հայաստանին էր կապվել։ Եվ օրը համընկել էր թանգարանների միջազգային օրվա հետ, եւ մենք երկտեղելով այս իրադարձությունները թանգարանի ժամանակավոր ցուցադրությունների սրահում կազմակերպեցինք Զորա Բրկոյանի լուսանկարների ցուցադրությունը, որտեղ բավականին գեղարվեստական ճաշակով եւ արժեքավոր լուսանկարների միջոցով ներկայացրեցինք Արցախ աշխարհի պատմամշակութային այն ժառանգությունը, որը շնչում է հայկականությամբ։ Այսինքն բերված էր Արցախից։ Այո, բերված էր Արցախից։ Նշեմ, որ Զոհրաբը նաև ազատամարտիկ է, գրող է, անձամբ մասնակցել է Քաշաթաղի շրջանի ազատագրման այդ մարտական գործողություններին եւ շրջելով գյուղ առ գյուղ, վայր առ վայր լուսանկարել եւ ժամանակին է հանձնել հայկականության այն հետքերը, որոնք դարեր ի վեր, սկսած 4-րդ դարից, Դադիվանքից, Ամարասից եւ այլն պահպանվել են մինչեւ այժմ եւ փաստում են եւս մեկ անգամ, որ տարածաշրջանը միայն ու միայն հայկական հետքով է ողողված։ Ահա այսպիսի երկակի նշանակություն ունեցող ցուցադրությամբ նշանավորվեց մայիսի 18-ը մեզ մոտ թանգարանում, որը ցուցադրությունը լայն արձագանք ստացավ մամուլում, հեռուստաընկերությունում, էլեկտրոնային բազմապիսի էջերում, հիմա տենց է, չէ, Facebook-ը, Instagram-ը, Telegram-ը կանալները ավելի ակտիվ են, ավելի ակտիվ են, ավելի ինֆորմացիան ավելի շուտ են հասնում, ավելի արագ, ավելի շուտ են աշխատում, եւ ահա այս էլեկտրոնային հարթակների միջոցով սփռվելով լայն արձագանք ստացավ, եւ պատահական չէր, որ 2 օր հետո նշվում էր, հա, ամսի 20-ին նշվում էր թանգարանների համաեվրոպական գիշեր, այս միջոցառման օրն էր, եւ ժողովրդի շրջանում լայն հետաքրքրություն էր առաջացրել այս ցուցադրությունը, եւ միայն այդ օրը 161 այցելու ունեցանք թանգարանի այն կոտայքի մարզից։ Ոչ, իհարկե ոչ, մենք Գյումրիից այցելություն ունեցանք, Գյումրիում գործում է ռուսական տուն, այս դեսպանատանը կից կազմակերպության ֆիլիալը, բաժինն է գործում, մասնաճյուղն է գործում, որտեղի կամավորականները մեծ հաջույքով կտրել էին այդքան երկար ճանապարհ, եկել էին հայ եւ ռուս ժողովուրդների բարեկամության թանգարան, թանգարանների գիշերվա ծրագրերին մասնակցելու համար, որի ընթացքում նաև ունկնդրեցին թանգարանի գիտաշխատողների կողմից պատրաստված, մասնավորապես Անի Հակոբյանի կողմից պատրաստված զեկույցին կնոջ դերը պատմամշակութային ժառանգության պահպանման մեջ, խորագրով այդ զեկույցին մասնակցեցին եւ մեծ բավականություն ստացավ այն դեպքում։ Շատ լավ, շնորհակալություն նաև Անին, այսպիսի բազմացավալ աշխատանքը իրականացնելու համար, կատարելու համար։ Այ խոսենք հիմնադրումից, որ թվականին հիմնադրվեց հայ եւ ռուս ժողովրդների բարեկամության թանգարանը եւ գաղափարը։ Սիրով խոսեցինք իհարկե թանգարանային գիշերներից, դեռ կշարունակենք խոսել, բայց իհարկե ուզում եմ մեր հեռուստատողը եւս տեղեկանա հիմնադրումից։ Թանգարանն արդեն 41-ամյա պատմություն ունի։ 40-ամյակը բոլորեց 22 թվականի դեկտեմբերի 16-ին, անցյալ տարի դեկտեմբերի 16-ին։ Եվ դեռևս 1982 թվականին պաշտոնապես բացել է իր դռները այցելուների առաջ, խորհրդային շրջանի մտածողությամբ, մշակութային ոգով, իսկ գաղափարը ծնվել է 1978 թվականին։ Բոլորս կարծում եմ պատմության դասերից հիշում ենք ռուս-պարսկական 1826-28 թվականի պատերազմները,
որոնց արդյունքում Երևանի բերդ ազատագրվեց եւ արևելյան Հայաստանը մեկընդմիշտ, այսպես ասած, մուսուլմանական տիրապետության Հայաստանի այս մի հատվածը անջատվեց եւ միացվեց ռուսական կայսրությանը, քրիստոնյա Ռուսաստանը։ Եվ ահա այս կարևորագույն պատմական իրադարձության հոբելյանին, 150-ամյա հոբելյանին, որը համապետական նշանակություն ունեցող միջոցառումներով տոնվում էր 1978 թվականին, եւ հենց մեր Աբովյան քաղաքը անմասն չէր դրանից, մենք բոլորս այսօր քաղաքապետարանի դիմացի այգին սիրում ենք, չէ, որը կոչվում է Բարեկամության այգի, սիրում ենք, շատ լավ խնամված այգի է, եւ այնտեղ կանգնեցված են հավերժ միասին վերնագիր կրող հայ եւ ռուս զինվորների արձանը, չէ՞, եւ ահա 78 թվականին այս արձանի պաշտոնական վերաբացման ժամանակ, որին ներկա էին Կարեն Դեմրճյանը, խորհրդային միության ղեկավարներից Կոսիգինը, մյուս միությունների ղեկավար անձնակազմներից պաշտոնական ներկայացուցիչներ, արձանի բացման ընթացքում ելույթներից մեկի ընթացքում հնչում է այս գաղափարը, որ Հայաստանը եւ Ռուսաստանը 300-ամյա համագործակցության, այո, դարավոր պատմություն ունեն եւ ժամանակի ընթացքում մի շարք պատմական փաստեր են առաջ եկել, այո, որոնք անհրաժեշտ են պահպանելու եւ ներկայացնելու եւ հաջորդ սերունդներին մատուցելու համար։ Եվ ահա այդ ելույթից հետո Կարեն Դեմրճյանը առաջ է քաշում գաղափար, իսկ ինչու չստեղծել թանգարան, որտեղ ներկայացված կլինի երկու ժողովուրդների բարեկամության փաստը։ Եվ հենց նույն վայրում էլ Կոսիգինի առաջարկմամբ ասվում է, որ եթե արձանը բացել ենք Աբովյան քաղաքում, մեր սիրելի երիտասարդ, այն ժամանակ երիտասարդ Աբովյանը համարվում էր միութենական նշանակության երիտասարդ քաղաք, հենց մեր Աբովյան քաղաքում էլ այդ դեպքում կազմակերպենք երկու ժողովուրդների բարեկամության թանգարանը։ Աբովյանը չի էլ ծերացել դեռևս, այո, դեռևս երիտասարդ աճող, զարգացող քաղաք է մեր սիրելի Աբովյանը, կանաչ, ի դեպ նշեմ, մի փոքր շեղվելով թեմայից նշեմ, որ թանգարան այցելությունները, երբ որ սկսվեցին, մենք մեր դռները պաշտոնապես բացել ենք այս տարվա փետրվարից, եւ բավականին շատ այցելուներ ունենք նաեւ Հայաստան ժամանած ռուսների, ռուս տուրիստների տեսանկյունից, հա, գալիս են թանգարան իմանալով, աստիճանաբար աճում է թանգարանի մասին ինֆորմացիան եւ հոսքը։ Եվ մի բան արձանագրենք, որ երբ որ գալիս են Երևանից Աբովյան, բոլորը հիացած են մեր քաղաքի եւ մարդկությամբ եւ կանաչապատմամբ եւ գեղեցկությամբ եւ հանգստությամբ, եւ կարելի ասել, ինչ որ մի գողտրիկ անկյուն են գտնում Երևանի կողքին, մեծ մասն էլ ցանկություն է հայտնում տեղափոխվել Երևանից այստեղ։ Դա ի դեպ իհարկե Աբովյան չսիրել անհնար է, որովհետև շատ ու շատ անգամներ ես էլ բազմից անգամներ լսում եմ, որ Աբովյանը իսկապես սիրելի, հանգիստ եւ իհարկե երիտասարդ քաղաքների շարքում է գտնվում։ Շատ լավ, շնորհակալություն, 41 տարվա պատմություն ունեցող թանգարան, դեռ կշարունակենք պահպանել մեր ազգային արժենքները, ինչու՞ չէ նաեւ բարեկամությունը ռուս ժողովրդի հետ։ Այ ինչպիսի ցուցադրություններ են իրականացվում թանգարանում, տարատեսակ, նշեցիք, որ վերջերս Սրքոյանի նկարների ցուցահանդեսներ, բայց մինչ այդ ինչ ցուցադրություններ են իրականացվել, հետո նոր արդեն կխոսենք մեր առաջիկա ծրագրերից։ Բարի, թանգարանը, երբ որ նշում էի, ասացի, որ 82 թվականից խորհրդային շնչով էր բացվել, և տարիների ընթացքում լուրջ վնասվածքներ էր շենքային պայմանները ստացել, որը իհարկե հիմնանորոգելու կարիք էր առաջացել, և Հայաստանի Հանրապետության կառավարությունը պետական միջոցներով իրականացրեց թանգարանի հիմնանորոգումը, և մենք արդեն իսկ հնարավորություն ունենք շատ լավ պայմաններում, ժամանակակից թանգարանի համարժեք պայմաններում ընդունել մեր այցելուներին։ Եվ այս հիմնանորոգման ընթացքում, քանի որ այդ ժամանակ ես դեռևս տնօրեն չէի, այլ գիտաշխատող էի, առաջ քաշեցինք գիտական հայեցակարգ, որին
համարժեք, թանգարանը կունենար հիմնական ցուցադրությունների սրահ, որտեղ հիմնական էքսպոզիցիան կլիներ եւ այցելուները կտեսնեին այն պատմական իրականությունները, ցուցանմուշների պահպանված գեղարվեստական արժեքներով եւ պատմական արժեքներով ներկայացված այդ բարեկամությունը հայ եւ ռուս ժողովուրդների եւ կունենա նաեւ ժամանակավոր ցուցադրությունների սրա, որտեղ անընդհատ տարատեսակ տարաբնույթ ցուցադրություններով կապահովեր թանգարանի, այսպես ասած, աշխուժությունը։ Բացի այս, թանգարանը իր հարկի ներքո ունի նաև կինոդահլիճ, փոքրիկ սրճարանային հատված, որը աստիճանաբար կսկսի իր գործունեությունը։ Եվ այցելեն թանգարան, այո, ճիշտ հասկացա։ Այո, այցելուն հնարավորություն կունենա մեկ հարկի տակ վայելելու մշակութային, այսպես ասած, հանգստություն։ Ֆիլմի դիտում, սուրճի վայելում, այնուհետև եթե ցանկություն կլինի ցուցադրության դիտում, ժամանակավոր ցուցադրության դիտում եւ երկրորդ հարկում թանգարան ունի կոնֆերանս դահլիճ, խորհրդակցությունների դահլիճ ունի, որը տեխնիկապես վերազինելուց հետո հնարավորություն կլինի այստեղ նույնպես տարատեսակ հանդիպումներ, քննարկումներ կազմակերպել։ Եվ կարծում ենք, որ սա իր հերթին հավելյալ աշխուժություն կմցնի քաղաքի մշակութային կյանքում։ Ահա, այսպես է։ Իսկ ինչ վերաբերում է ժամանակավոր ցուցադրություններին, այո, թանգարանը ունի արդեն իր տարեկան ցուցադրությունների ծրագիրը, որը նախապես կազմվում է եւ ուղարկվում է մշակույթի նախարարություն, կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարություն։ Դուք մշակում եք, ուղարկում ենք, հաստատվում է եւ մենք ըստ հաստատված պլանի կազմակերպում ենք մեր գործունեությունը։ Այս տարի արդեն ֆրանկոֆոնիայի մշակութային միջոցառումների շրջանակներում մեր Աբովյան քաղաքի թիվ 5 դպրոցի, հիմնական դպրոցի հետ կազմակերպել էին երկփուլանի ծրագիր։ Առաջին փուլում դպրոցի սաները, այո, շատ հրաշալի ներկայացրեցին այն ֆրանսիալեզու միջոցառումը, որը նախապատրաստել էին, ֆրանսերեն էին խոսում, այո, համեմված հայերենով, ֆրանսերենով։ Մենք հնարավորություն ունեցանք եւս մեկ անգամ լսել այդ հրաշալի լեզուն։ Ֆրանսերենը իդեպ համարվում է սիրո լեզու։ Այո։ Եվ հաջորդ փուլը արդեն իսկ աշակերտները ներկայացրեցին գիտական նախանշվածությամբ, կազմակերպել էին դասկայքների ղեկավարությամբ, կազմակերպել էին ուսումնասիրություններ ֆրանսերենը ռուսական գրականության մեջ թեմայով։ Եվ գաղտնիք չէ, որ իսկապես գիտական հետազոտություն, այո, ֆրանսերեն լեզուն ռուսական գրականության մեջ կար ժամանակ, որ բավականին, եւ ոչ միայն գրականության, այլ էլիտայի մեջ բավականին լուրջ դերակատարություն ուներ եւ իր ազդեցությունը ունի նաեւ դասական ռուսական դասական գրականության մեջ։ Ահա, այս թեման էին վերցրել աշակերտները, ուսումնասիրել էին եւ փայլուն զեկույցի ձևով փայլուն ներկայացրեցին, որին ներկային Ռուսաստանի դեսպանատանից Ռոսատրուդից դաշնային ծառայության ղեկավար Վադիմ Պավլովիչը, ռուսական համայնքի ներկայացուցիչներ, Ռասիա հասարակական կազմակերպության ղեկավար Տիկին Հակոբյանը, Ելենա, ուսանողներ, դասախոսներ եւ լավ ստացված միջոցառում էր։ Սա ինչ որ ժամանակավոր, հա, ցուցադրությունների միջոցառումների մասին։ Եվ մեկ այլ միջոցառում, որը ես կցանկանայի եթերի ընթացքում ներկայացնել, շեշտել, դա մեր կողմից շատ սիրված Էդվին Հովսեփյանի ցուցադրություններ, որը վերջերս ավարտվեց։ Նշեմ, Էդվինը ունի աուտիզմ ախտանիշներ եւ այս բնագավառում շնորհիվ Տիկին Արմենուհու, Էդվինի մայրիկի, Էդվինի մոտ բացահայտվել են աննկարագրելի նկարչական ունակություններ։
տաղանդը բացահայտվել, գույնի, գծի, հեռանկարի, պատկերը ամբողջ խորությամբ ներկայացնելու այս հմտությունն է բացահայտվել, որն էլ 20-ամյա Էդվինին մղում է ստեղծագործելուն։ Ինչ է ստեղծագործում Էդվինը։ Հիմնական թեման բնանկարներն են։ Բնության գողտրի կանկյունների քողարկումը։ Շատ է սիրում ջրաշուշաններ, բնության տարբեր հատվածներ եւ իհարկե դեկորատիվ կիրառական արվեստի միջուղ նկարազարդումներ է անում Սպասքի եւ այլնի վրա, որոնք գեղագիտական հաճույք են պատճառում ամենայն դեպս եթե ոչ բոլորին, այլ մեծամասնությանը։ Ցուցադրության ընթացքում ով այցելել է, նշեմ, որ 11 օր է տևել ցուցադրությունը եւ այդ ընթացքում թանգարանը այցելել են հատուկ Էդվինի համար 790 այցելու ենք ունեցել եւ բոլորը հիացմունքով էին դիտում աշխատանքները եւ իրականում լայն արձագանք ստացավ եւ հեռուստաընկերությունների կողմից եւ սոցիալական հարթակների կողմից Էդվինին։ Ինքը հատուկ հաճախում է նկարչության դասերին։ Էդվինը կրթություն ստացել է Գեղարվեստի դպրոցում, այնուհետև My Way, իմ ուղի կազմակերպություն կա, որ զբաղվում է նման ախտանիշներ ունեցող երեխաներով, այս կենտրոնի սան է համարվում մինչև այժմ Էդվինը, բայց մեկ փաստ հստակ. Էդվինը առաջիններից էր, որ նման ախտանիշներով այս տարի ավարտեց Փանոս Թերլեմեզյանի անվան Գեղարվեստի պետական քոլեջը։ Ուսումնառությունը ավարտեց բարձր առաջադիմությամբ եւ տա աստված, որ Էդվինը կշարունակի իր կրթությունը, եթերում ինձ թվում է կարելի է հնչեցնել, որ մեր ցանկությունն է նաև, որ Էդվինը Գեղարվեստի ակադեմիա ընդունվի, եթե իհարկե այս պահին չեմ կարող ասել, ակադեմիայի ղեկավարությունը ունի նման ծրագիր կամ ընդառաջման հնարավորություն կտա Էդվինին ուսանել այդտեղ եւ Էդվինը նույնպես ինքը ցանկություն կունենա շարունակել։ Ահա նման միջոցառումներ են կազմակերպվում, որ հավելյալ աշխուժություն եւ շունչ է հաղորդում, մշակութային շունչ է հաղորդում թանգարանին եւ ինչու՞ չէ նաեւ Աբովյանի հասարակությանը։ Այսինքն մշտապես ծանոթացնում եք եւ իհարկե փորձում եք շարժ մեծացնել, որպեսզի թանգարանը եւ ճանաչել լինի եւ իհարկե թանգարանի մասին եւ իմանան եւ իհարկե այցելուներն էլ դե բնականաբար հաճելի զգացողություններով հուշերով հեռանում են։ Այո, իհարկե, այս ամեն ինչը կազմակերպելու ընթացքում ես նշում եմ, որ Ստիվեն Քովին շատ լավ մի սովորությունների մասին գիրք ունի, որտեղ ասում է, որ շահ-շահ մտածողություն պետք է լինի, ես դա սա շահավետ է և թանգարանի համար, այո, և ինչու չէ անհատի համար, որ ստեղծագործում է և ձգտում է ինչ-որ ձև հասանելի լինի ներկայանա հանրությանը։ Շատ լավ, այ խոսեցինք ցուցադրություններից, տարվա կտրվածքով կամ երամսյակով վերցնենք, հա, որքան ցուցադրություններ են իրականացվում ձեր թանգարանում։ Ինչպես նշեցիք, այնտեղ ցուցակեք ներկայացնում։ Այո, երամսյա կտրվածքով եթե խոսենք, տեսեք, միայն մայիս ամիսը մեզ մոտ միջոցառումների, այո, հագեցած է։ Մենք ունենք մայիսյան հերոսամարտեր, մայիսի 26-ին թանգարանում զեկուցում է, գիտական զեկուցում է լինելու, մայիսի 18, մայիսի 20, սա արդեն 3 միջոցառում եղավ։ Իսկ ընդհանուր առմամբ թանգարանը իր առջև դրել է խնդիր, որ միջոցառումները լինեն ոչ թե միայն ու միայն ինչ-որ ծրագիր կատարելու համար, այլ ոչ, նրանք ունենան մշակութային հետք, նրանք ասելիք ունենան և ոչ թե միայն կատարվեն զուտ ուղակի կատարելու և թիվ ներկայացնելու համար։ Այս համատեքստում ես կարևորում եմ նաև թանգարանի համագործակցությունը
մեր քաղաքի հոակների հետ, քանի որ մենք պետական ոչ առևտրային կազմակերպության եւ ի պաշտոնե ենթարկվում ենք նախարարությանը, եւ նախարարությունն էլ իր հերթին մեր ժառանգության պահպանության այո բաժինը ամեն կերպ օժանդակում է համագործակցությունը համայնքային կազմակերպությունների հետ. Մենք որդեգրելով այս մոտեցումը շատ լավ միջոցառումներ են կազմակերպում նաև համայնքի առանձին կազմակերպությունների, օրինակ Գեղարվեստի դպրոց ունենք այստեղ, չէ՞, Աբովյան քաղաքի Գեղարվեստի դպրոց, որի հետ արդեն մի քանի տարի է հիմնանորոգումից հետո, չնայած մինչև այդ էլ թանգարանը միշտ աշխատել է համայնքի կազմակերպությունների հետ, իսկ հիմնանորոգումից հետո էլ ավելի զարգացված թափով է այս համագործակցությունը շարունակվում, եւ մենք կազմակերպում ենք տարեկան ավարտական ցուցադրությունները։ Եթերում հնչեցնեմ, որ հունիսի 9-ին թանգարանի ժամանակավոր ցուցադրությունների սրահում բացվելու է Աբովյանի Գեղարվեստի դպրոցի սաների, այսպես ասած, ավարտական հաշվետու ցուցադրությունը, եւ այցելուները իրենք եւս մեկ անգամ կփաստեն, որ մենք հրաշալի տաղանդավոր երեխաներ ունենք, որոնց աշխատանքները մեկը մեկից լավն են, մեկը մեկից տաղանդավոր եւ արժեք ներկայացնող են։ Եւ չեմ ուզում եթերի ժամանակ այսպես փակագծերը պետք է փակագծերը բացենք եւ գա օրը բարին էլ հետը։ Բարին հետը եւ բոլորն էլ այցելուները իրենք կտեսնեն, կփաստեն այն ճաշակի մասին, որը այսօր Գեղարվեստի բնագավառում մեր Աբովյան քաղաքի Գեղարվեստի դպրոցի դասախոսների, դասատուների, նկարիչների միջոցով թելադրվում է երեխաներին։ Շատ լավ։ Այ խոսեցիք համագործակցություններից, համայնքային աջակցությունից եւ իհարկե համագործակցությունը քաղաքապետարան, մարզպետարանների հետ։ Այ միջազգային ինչ կարուսների հետ եք դուք համագործակցում որպես հայ եւ ռուս ժողովրդների թանգարան, այսպես կոչված։ Մենք մեր գիտական հայեցակարգում, երբ որ զարգացման պլան էինք ներկայացնում, այս ամբողջը կապել ենք թանգարանի նախանշվածության հետ։ Ես բազմիցս ամեն հնարավոր առիթով ասել եմ, որ հայ եւ ռուս ժողովրդների բարեկամության թանգարանը միակն է մեր տարածաշրջանում, որ երկու տարբեր ժողովուրդների, իրականում տարբեր ժողովուրդների բարեկամություն է ներկայացնում։ Շատերի մոտ սա հարց է առաջացնում, եւ այդ հարցերի պատասխանը նրանք կարող են ստանալ այցելելով թանգարան, թե ինչ բազմաթիվ հարցերի փոխարեն։ Այո, հարցերի փոխարեն կարող են այցելել թանգարան եւ տեսնել ինչ ցուցանմուշներ են ներկայացված, ինչ պատմական իրադարձություններ են տեղի ունեցել, որն է բարեկամությունը, ինչ է դա իրենից ներկայացնում, եւ այս համատեքստում բնականաբար մենք մեր ուղղվածությունը, հա, ավելի շատ համագործակցությունը տեսնում ենք ռուսական մշակույթի կենտրոնների հետ, եւ առաջնայինը մշակույթի նախարարության համաձայնությամբ եւ թույլտվությամբ մենք համագործակցում ենք Հայաստանի Հանրապետության Ռուսաստանի դեսպանատան հետ եւ դեսպանատանը կից մշակութային կազմակերպությունների հետ, որոնցից նշեցի Ռուսկի դոմ կազմակերպությունն է, որի հետ համագործակցության համաձայնագիր ենք ստորագրել դեռևս 2021 թվականի դեկտեմբերին, եւ արդեն իսկ մի շարք մշակութային միջոցառումներ են կազմակերպել։ Նշեմ այն, որ դեռևս այն պահին, երբ որ թանգարանի հիմնական ցուցադրությունը կազմակերպված չէր, այլ աշխատանքները ընթանում էին, մեր ժամանակավոր ցուցադրությունների սրահը պաշտոնապես բացվեց եւ բացվեց հայրենական մեծ պատերազմի դեմքերը խորագրով ցուցադրությամբ, որտեղ որը կազմակերպվել էր հենց Ռուսկի դոմ դաշնակցային ծառայության հետ համատեղ, և ներկայացում են հայրենական մեծ պատերազմի ժամանակ մարտնչած և 21 թվականի դրությամբ ողջ մնացած վետերանները։
թվով 110 լուսանկար ներկայացվում եւ ողջերի այո 2021 թվականի դերությամբ եւ Տաթև Մնացականյանը լուսանկարների հեղինակը պատտվել էր ամբողջ Հայաստանով Արցախով գտել էր բոլորին համագործակցելով վետերանների միության, պաշտպանության նախարարության այդ հնարավոր աղբյուրները գտել էր բոլորին եւ բոլորին լուսանկարել էր։ Եվ դա իրոք մեծ աշխատանք էր, որ ժամանակի ընթացքում կմնա։ Մեր պատմության դա 1-2 օրվա գործ։ Այո, 1 ամբողջ տարի Տաթևը քրտնաջան աշխատել էր այս պրոյեկտը ծրագիրը կազմակերպելու համար։ Եվ ահա համագործակցությունից, երբ որ խոսում ենք, այս համագործակցության շրջանակում բացվել էր ժամանակավոր ցուցադրության սրահ, իսկ ինչ որ վերաբերում է միջազգային բնագավառի համագործակցության, այս հատվածում նշեմ, որ Ռուսաստանի Դաշնության Ռաստովի մարզում կա ռուս-հայկական բարեկամության թանգարան։ Էլի։ Այո, բարեկամության թանգարան, որը հիմնադրվել է Մարտիրոս Սարյանի կողմից դեռևս 1972 թվականին։ Եվ այս թանգարանը 10 տարով մեծ է մեր թանգարանից։ Նա 72 թվական է, մենք 82 թվական ենք։ Եվ երբ որ նոյեմբերին լրանում էր Ռաստովի հայկական հայ-ռուսական թանգարանի 50-ամյակը, պաշտոնական հրավերով ես նույնպես այնտեղ մասնակցեցի կազմակերպված միջոցառումների շարքին, եւ այնտեղ Ռաստովի մարզային երկրագիտական թանգարանի հետ կնքեցինք համագործակցության համաձայնագիր թանգարանի եւ մարզային թանգարանի միջեւ, որի շրջանակներում մենք նախատեսում ենք այլ ավելի ակտիվացնել մշակութային հարաբերությունները, ինչու՞ չէ, այնտեղից ցուցանմուշներ տեղափոխել մեր Աբովյան քաղաք ներկայացնելով մեր թանգարանում, մենք ժամանակավոր ցուցադրություններով այցելենք Ռաստովի մարզ, ներկայացնենք այն, ինչ որ ունենք, եւ ի դեպ խոսքից խոսք բացվելով, հա, ասեմ, որ թանգարանը հարուստ հավաքածու ունի խորհրդային շրջանի 70-ից 80-ական թվականների մեր տաղանդավոր նկարիչների ստեղծագործություններից, որոնց մեջ կա եւ Էդվարդ Իսաբեկյանի աշխատանքներից, եւ Հենրիկ Սիրավյանի աշխատանքներից, Գետիկ Բաղդասարյանի քանդակներից, Սարգիս Բաղդասարյանի քանդակներից, Սերյան Խաթլամաջյան ունենք, շարքը կարելի է անվերջ թվարկել, թվով 800-ից ավել գեղարվեստական արժեքներ ունենք, որոնք կազմում են հիմնականում սոցիալիզմի շրջանի աշխատանքներ են, գեղարվեստական գեղանկարները, ինչու՞ չեն, նաև ունենք ռուս հեղինակավոր նկարիչների աշխատանքներից, որոնցից երկուսը ցուցադրվում են հիմնական ցուցադրության սրահում, և առնչություն ունեն առաջին աշխարհամարտի տարիներին, 1915 թվականին, երբ որ զինվորը, ռուս զինվորը, շարքային զինվոր եղած ժամանակ նկարել է ինչպես են հայկական կամավորական ջոկատները, որոնք կռվում են ռուսական բանակի կազմում, Կարսի մատույցներում ջախջախում թուրքական 3-րդ բանակային կորպուսին, եւ դա պատմական իրողություն է, ոչ մեկ չի կարող դրա դեմ որից է բան ներկայացնել, եւ այս գեղարվեստական արժեքն է ներկայացվում թվագրված 1915 թվականով։ Ինչու հենց 15 թվականով պայմանավորված ռուս զինվոր Սերգեյ Պալտարացկին, որը եղել է հայկական կամավորական ջոկատի հետախույզներից մեկը, ականատես է եղել 15 թվականի ցեղասպանությանը, եւ իր ներսի այդ պորտկումը ինչ որ ձև արտահայտելու համար վրցնել է այդ կտավը, թե ինչպես են հայկական կամավորական ջոկատը ջախջախում թուրքական բանակի, այսինքն ռուսական մտածողությամբ, հա, զինվորի մտածողությամբ մենք մեր կորստի վրեժը լուծում ենք հաղթանակով, այսինքն ջախջախելով կորպուսին, այո, ջախջախելով եւ գրավելով Կարսի բերդը։
Շատ լավ, այ թերևս վերջին հարցը, այ առաջիկա ծրագրերից բացի հունիսի 9-ին ցուցադրությունը, առաջիկայում էլ ինչ ծրագրեր կան, ինչ սպասել հայ-եվրոս բարեկամության, հայ-եվրոս ժողովրդների բարեկամության թանգարանից։ Այստեղ մեկ կարևոր նվիրատվություն ունենք մենք իրականում թանգարանին, որի մասին, որը լինելու է շատ հնչեղ ներկայացված և հիմա ընդհանում են նվիրատվություն ստացած այդ արժեքի, մշակութային արժեքի, ուսումնասիրման գործընթացն է ընդհանում և մի փոքր ընդամենը ներկայացնելով, որ դա պատկանում է որպես ռազմավար է եկել Հայաստան երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում և բերվել է Գերմանիայից, թե ինչ դա Թող մնա գաղտնիք մի որոշ ժամանակ, իհարկե ուսումնասիրությունները ամբողջությամբ ավարտելուց հետո, որովհետև ստույգ ճշմարիտ տեղեկություն պետք է լինի, գիտական տեղեկություն պետք է լինի, այս ամեն ինչը ավարտելուց հետո մենք լրատվամիջոցներին կհրավիրենք, խնդրենք այս ամեն ինչը իլուր հանրության ներկայացնեն և կարծում եմ, որ մեծ արձագանք կունենա։ Դա ինչ-որ վերաբերում է այս տարվա ինչ է սպասվում մեզ և դա կատարվում է, ինչպես նշեցինք, համագործակցության շրջանակներում, երակողմ համագործակցության շրջանակներում։ Մեկ այլ համագործակցության մասին ասենք, քանի որ խոսեցինք նաև կրթական ծրագրերից, դա մենք Աբովյան քաղաքում ունենք էլի լավ ակտիվ աշխատող երեխաների աջակցության կենտրոն ՀՈԱԿ, որի հետ մենք մեկ անգամ արդեն իսկ ցուցադրություն կազմակերպել ենք և տիկնիկային իլյուստրացիա, երեխաներն իրենց ձեռքով պատրաստել էին տիկնիկներ։ Ցուցադրության ընթացքում գաղափար առաջացա, որ կրթական ծրագիր մշակենք Գեղարվեստի ներեգություն երեխաների աջակցության կենտրոնի հետ միասին։ Մենք երկար քննարկումներից հետո Տիկին Սարգսյանի հետ, Ալա Սարգսյանի տնորենի հետ երկար քննարկումներից հետո եզրահանգեցինք, որ կարելի է վերցնել ռուսական հեքիաթ, բոլորիս շատ, բոլորիս կողմից ծանոթ Ալվան Ծաղիկ, Ալինքի Ցվիտոչիկ հեքիաթը, որի թարգմանությունը շատ լավ կատարել է Հովհաննես Թումանյանը, և այս ռուսական հեքիաթի հայերեն թարգմանությամբ տիկնիկային ներկայացում պատրաստենք, և այդ ներկայացումը ամբողջությամբ ողնուծուցով կազմակերպեն երեխաները, աջակցության կենտրոնի երեխաները, իրենք իրենց ձեռքով կպատրաստեն տիկնիկները, իրենց տիկնիկային խմբակի երեխաները ներկայացման այդ մնացած հատվածը կկազմակերպեն և սա կլինի մյուս երեխաների համար, ներկայացումները երեխաները կխաղան երեխաների համար։ Հետաքրքիր է, երբ է ծրագրում դա առաջին։ Այո, դա առաջին պրեմիերան ներկայացման լինելու է սեպտեմբերի 25-ից 30-ը ընկած հատվածում, արդեն իսկ տիկնիկների մեծամասնությունը պատրաստ է, երեխաները ոգևորված աշխատում են, մենք անընդհատ հետևողականորեն դիտարկում ենք աշխատանքների ընթացքը, փուլերը և այլն, և մենք տեսնում ենք, որ շատ հետաքրքիր մի ծրագիր է լինելու, որը մենք, որի այսպես ասած հետաքրքրությունը մենք կքաղենք երեխաների աչքերից, երբ որ նրանք տեսնեն, ինչպես են ներկայացնում, այո, ինչպես են ներկայացնում և մեր հանդիսատեսի աչքերից կքաղենք, կհասկանանք, հաջողվել է արդյոք այս ծրագիրը, թե ոչ։ Շատ լավ, շնորհակալ եմ ձեզ, Ժորաժան, շնորհակալ եմ, որ հրավերը շմերժեցիք և իհարկե հետաքրքիր զրույց ծավալեցինք և իհարկե տեղեկատվական նաև և հանրությանը պետք է իրազեկել, այո, որ կա այսպիսի թանգարան, պետք է այցելությունները մեծացնել, շատացնել և իհարկե ծանոթանալ հայ և ռուս ժողովուրդների պատմությանը, որտեղ նրանք դարերի վեր կարծես թե շփվել են և իհարկե
մեծ բարեկամ կարելի է համարել հայ եւ ռուսը։ Այսօր էլ հայերը ապրում են ռուսների հետ եւ ռուսները այսօր եկել են Հայաստան, ապրում են Հայաստանում, ջերմ հարաբերությունները իհարկե կերտված եւ սերտ հարաբերություններ են իհարկե հիմնադրել եւ շնորհակալ ենք նաեւ ձեզ, որ այսպիսի գործին դուք ներսուկ եք եղել եւ իհարկե պահպանում եք այս գանձերը, այսպես ասած, հայ եւ ռուս ժողովրդներին։ Ես եմ շնորհակալ հրավերի համար եւ ըստ մեկ անգամ հնարավորություն տալու համար հոսելու մեր թանգարանից, ներկայացնելու մեր արածը եւ անելիքները, ինչ ունենք։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք ձեզ, առաջիկայում դեռ շատ ու շատ ծրագրեր կլինեն եւ իհարկե ձեզ անպայման հիվս նորից կհրավիրենք եւ սիրով կխոսենք ձեր թանգարանի պատմության մասին։ Սիրով։ Հարգելի հեռուստատող, հիշեցնեմ, որ իմ հյուրներ հայ եւ ռուս ժողովրդների բարեկամության թանգարան տնօրեն Ժորա Հակոբյանը։ Այս պահին առաջարկում եմ դիտել տեսահոլովակ, որից հետո վերադառնալ եւ շարունակել իմ աշխատանքը։ Գնացինք։ Շարունակում ենք մեր աշխատանքը, հարգելի հեռուստադիտող, եւ իհարկե այս պահին հետաքրքիր փաստեր էջն է եւ սիրով առանձնացել ենք Կասկադի մասին հետաքրքիր պատմություն։ Այս պահին առաջարկում եմ դիտել տեսանյութը, որից հետո վերադառնալ։ Գնացինք։ Հետաքրքիր փաստեր Կասկադի մասին։ Կասկադը Երևանի այցեքարտերից մեկն է, այս սիրելի ու հարազատը տեղացիների համար, եւ առաջին վայրն է, ուր այցելում են զբոսաշրջիկներն ու քաղաքի հյուրերը։ Մենք առանձնացրել ենք փաստեր համալիրի մասին։ Սկսենք ամենահաճախ հնչող հարցից. Քանի՞ն են Կասկադի աստիճանները։ Դրանք 572-ն են։ Կասկադ համալիրի գաղափարի նախահեղինակը Ալեքսանդր Թամանյանն է, նա ցանկանում է միմյանց կապել քաղաքի հյուսիսային եւ կենտրոնական հատվածները ջրվեժների ու պարտեզների հսկայական կանաչ տարածքով։ Թամանյանից հետո նախագիծը խորը մոռացության մատվեց մինչեւ 1970-ականների վերջը, երբ այն կրկին կյանքի կոչվեց Երևանի գլխավոր ճարտարապետ Ջիմ Թորոսյանի կողմից։ Կասկադի նախագծման պատվերն արվել էր 1972 թվականին, այն պետական պատվեր էր, որի իրականացման համար միջոցները հատկացվում էին կենտրոնից, Մոսկվայից։ Շինարարական աշխատանքները սկսվեցին 4 տարի անց, 1976 թվականին։ Նախագծելով Կասկադը, հեղինակ ճարտարապետներ Ջիմ Թորոսյանը, Սարգիս Գուրզադյանը եւ Ասլան Մղթարյանը ավարտեցին 1924 թվականին Ալեքսանդր Թամանյանի կողմից նախագծված Երևանի գլխավոր հատակագծի առանցքը, որը կոչվում է նաեւ հյուսիսային ճառագայթ։ Թամանյանի արձանը բացվեց 1974 թվականին, հեղինակ Արտաշես Հովսեփյանը աշխատել է քանդակի վրա մոտ 4 տարի։ Երեք քարերը, որոնց հենվել է Թամանյանը, խորհրդանշական են։ Ձախ կողմի քարը հին ճարտարապետությունն է, աջինը նոր ժամանակաշրջանին է, իսկ մեծագույն ճարտարապետ Թամանյանը կամուրջ է կերտում այդ երկու ժամանակաշրջանների միջև։ Սակայն 1988 թվականին Կասկադ համալիրի շինարարությունը դադարեցվեց Հայաստանում տեղի ունեցած երկրաշարժի եւ խորհրդային միության փլուզման հետևանքով։ Դրանք ծանր տարիներ էին Հայաստանի տնտեսության համար, ուստի Կասկադի շինարարությունը առժամանակ հետաձգվեց։ Միա 2002 թվականին հայ բարեգործ Գաֆեսճյանի նախաձեռնությամբ Կասկադի կառուցումը նորից կյանք առավ եւ հաջորդող 7 տարիների ընթացքում ուշահամալիրը հիմնովին վերանորոգվեց։ Այժմ համալիրում գտնվում են ցուցասրահներ, շատրվաններ, ծաղկանոցներ եւ քանդակներ, իսկ համալիրի վերևում տեղակայված է հոկտեմբերյան հեղափոխության 50-ամյակի նվիրված հուշարձանը, որից էլ սկիզբ է առնում հաղթանակ զբոսայգին։ Կասկադի աստիճանների թիվը 572-ն է, հիմքից մինչև գագաթ 302 մետր, իսկ հիմքից մինչև վերին հարթակ 450 մետր։ Կասկադի բոլոր հարթակներից հիասքանչ տեսարաններ են բացվում դեպի քաղաք եւ Արարատյան դաշտավայր։ Ամբողջ համալիրը յուրօրինակ ամֆիթատրոն է, որը ներդաշնակ է շրջակա միջավայրի հետ։ Համալիրի գլխավոր գաղափարը ազգային վերածննդի արտահայտումն է։ Այդ գաղափարը իրականություն դարձնելու համար օգտագործվել են ճարտարապետական ամենատարբեր ձևեր եւ գեղարվեստական արտահայտչամիջոցներ։ 2009 թվականի նոյեմբերին պաշտոնապես բացվեց Գաֆեսճյան արվեստի կենտրոնը, որն առաջարկում է ցուցահանդեսների եւ ծրագրերի լայն բազմազանություն։ Կենտրոնի ցուցանմուշների մեծամասնությունը Ջերարդ Գաֆեսճյանի ժամանակակից արվեստի անձնական պատկառելի հավաքածուից է։ Այսպիսին էր Կասկադի մասին հետաքրքիր պատմությունը, հարգելի հեռուստադիտող, իհարկե բոլորս էլ գնացել ենք, լուսանկարվել ենք եւ իհարկե տարատեսակ վիդեոներ ենք իրականացրել եւ իհարկե աշխարհին ներկայացնում ենք մեր
պատմամշակութային կոթողներն ու ժառանգությունները եւ այն պետք է պահպանել։ Ահա եւ այսպիսին է Կասկադի մասին պատմությունը եւ Բարլյուսի ավարտին չենք մոռանում օրվա աֆորիզմը։ Միմիայն մի մտքով կարելի է լցնել տիեզերքի անընդգրկելի տարածությունները։ Ունեցեք միտք, գաղափար եւ դա առաջ տարեք եւ իհարկե թող այն իրականություն դառնա ու գեղեցիկ իրականություն դառնա, որովհետև յուրաքանչյուր միտք պետք է կյանքի կոչվի, իհարկե լավ մտքերը, չեմ ասում վատ մտքերի մասին, եւ իհարկե ամենաթանկ հարստությունը դա մարդու միտքն ու գաղափարն է։ Ահա այսպիսին են մայիսի 22-ի բարի լույսը, ես Երևան Մարիանն եմ, սիրով աշխատեցի ձեզ համար, եւս մեկ անգամ աղթում եմ ձեզ բարի աշխատանքային շաբաթ, բարի աշխատանքային օրեր եւ իհարկե արևով լեցուն օրեր, որ ամենակարևորն է խաղաղ երկնքի ներքո թող յուրաքանչյուր առավոտ բացվեն խաղությամբ։ Հաջողություն եմ աղթում ձեզ, մնացեք բարյավ։